Արա չեմ հասկանում, ես մեծ աշխարհը ո՞նց է ստացվում, որ քուրս գնում նստում է հենց Միկոյի մեքենան։ Սիրտես կանգնում է։ Ավելի լավ է դու հանգստացի։ Ամեն ինչին շատ ծանր ես նայում։ Էդ էր ասածը, պապ։ Էդ էր։ Երևի ես չափից դուրս գոնեմ։ Հիմա։ Էդ լավ է, որ իրադարձությունները ստիպեն են սթափվեք, բայց սխալուղությամբ է սթափվում։ Ամեն ինչ արել ես, որ ես ատեմ քեզ։ Ամեն ինչ։ Ամեն պայման ստեղծել ես, որ վախենամ, որ զգուշանամ, որ դու դառնաս իմ համար այն մարդը, ումից ամեն վատ բան կարող եմ սպասել։ Ես չեմ կարող բռնել քո մեկնած ձեռքը, Մուրադ, որովհետև երբեք չի գիտեմ դու ինձ հանելու ես անդունդից, թե ավելի խորն ես քաշելու։ Գնալով ավելի ու ավելի եմ սիրարվում քեզ։ Ինչ ես ասում, Մարկ, թող։ Քեզ ո՞վ ասում ես։ Կյանքում կմտածեի, որ ես ինքս կգնամ Մուրադի մոտ ու կխնդրեմ, կասեմ, որ մի թող, որ Տաթևը ամուսնանա։ Երբեք նման բան մտքովս չէր անցնում։ Պատվից առավել այսօր Armenia TV-ի եթերում։